Indus Prime Residence. Jerevani Norkentrona. Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, հարգելի պարոն նախարար, թանկագին բարեկամ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ողջունել ձեզ և ձեր գլխավորած պատվիրակությանը Հայաստանի Հանրապետությունում։ Ես տարբեր առիթներով, այդ թվում նաև այս ամբիոնից բազմիցս առիթ ունեցել եմ խոսելու Հայաստանի և Ֆրանսիայի միջև ջերմ բարեկամության և ամուր գործընկերության մասին, նշել եմ այդ հարաբերությունների առանձնաշնորհյալ բնույթը, ուզում եմ հիմա ուղղակի հավելել, որ այդ հարաբերությունների հիմքում կա մի շատ ուժեղ շարժիչ ուժ, դա իսկապես ամուր բարեկամությունն է, որը կա մեր ժողովրդների միջև, պատմական օրեն մեր երկրների միջև, դա այն ամուր գործընկերություն է, որը կա և կրկին ընկերությունը և գործընկերությունը բոլոր մակարդակներում երկրների ղեկավարներ, կառավարություններ, առանձին գերատեսչություններ, խորհրդարաններ, բոլոր ոլորտներում քաղաքականություն, մշակույթ, տնտեսություն, և շատ ուրախ եմ տեսնել, որ այդ օրակարգը գնալով ավելի հարստանում է և առանձին նոր բաղադրիչներ են հայտնվում։ Ուզում էի առանձին նշել օրինակ տնտեսության և ընդհանրապես Հայաստանի դիմակայունության ուղղությունը, մենք երեք հարգելի գործընկերներ առիթ ունեցանք այցելել Վեդի ջրամբար, որի շնորհությունն արդեն ավարտվում է, շուտով կհանձնվի շահագործման, սա շատ կոնկրետ և շոշափելի օրինակ է Հայաստանի և Ֆրանսիայի գործընկերության, Հայաստանի և Ֆրանսիայի բարեկամության, բայց սա տարբեր մեր օրակարգում եղած ծրագրերից մեկն է միայն և հուսանք առաջիկայում նոր այդպիսի դրսևորումներ կտեսնենք։ Ես ուզում եմ նշել ժողովրդավարությանը և Եվրոպական միության այդ գործընկերության խորացման հարցում Ֆրանսիայի ամուր աջակցությունը, տեղյակ եք, որ մենք արդեն պաշտոնապես Եվրոպական միության հետ մեկնարկեցինք վիզաների ազատականության մասին երկխոսությունը, Հայաստանը արդեն եղավ որոշում և Հայաստանը կստանա աջակցություն խաղաղության գործիքի ներքո, բոլորը գիտեք, որ արդեն երկու տարուց ավել է Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանը մոնիտորինգի ենթարկում Եվրոպական միության դիտորդական առաքելությունը, այս և բազմաթիվ այլ բաներ, որոնց մասին ես հիմա չնշեցի կամ դեռ պատրաստվում են, այս ամենը եղել է նաև Ֆրանսիայի ամուր աջակցությամբ և կրկին միայն երկու մորակարքով չէ, որ սահմանափակվում է մեր գործընկերությունը։ Մյուս հարցը, տարածաշրջանային կայունությունը, ուզում եմ ևս մեկ անգամ վերահաստատել, Հայաստանի ամուր նվիրվածությունը խաղաղության օրակարգին, կրկին բազմիցս խոսել ենք, մենք տեղյակ եք, որ փոխանցել ենք մեր հերթական խմբագրական առաջարկները, որում բացառապես փոխհամաձայնեցված արդեն Հայաստանի և Ադրբեջանի միջև փոխհամաձայնեցված տեքստ է, կրկին ուզում եմ տարբեր շատ գործընկերներ տարբեր փուլերում ներկա են եղել այս գործընթացին, նկատի ունեմ գործընկեր պետություններ, բայց ուզում եմ նորից նշել Ֆրանսիայի աջակցությունը այս գործընթացին Հայաստանին, Ֆրանսիայի աջակցությունը խաղաղության հաստատմանը, այդ տեսլականին և այս ամենի համար ևս ուզում եմ և մեր իրախտիկը հայտնել և ասել, որ այդ աջակցությունը շատ զգալի է և կարևոր։ Կրկին, մենք օր առաջ ամփոփելով ասեմ, պատրաստ ենք ստորագրել խաղաղության համաձայնագիրը, այն տեքստը, որ արդեն համաձայնեցված է Ադրբեջանի և Հայաստանի միջև, համաձայնագիր, որը ըստ էության կճանաչի երկու երկրները միմյանց տարածքային ամբողջականությունը, կճանաչեն Ալմաթայի հռչակագրի հիման վրա մի փաստաթուղթ, որը սահմանում էր իթիվս այլ բաների, որ Հայաստանի և Ադրբեջանի սահմանները, դրանք այն սահմաններն են, որոնք գոյություն են ունեցել խորհրդային միության շրջանում դրա փլուզման պահին երկու երկրների միջև։ Իհարկե մենք անդրադարձել ենք մեր փոխգործակցությանը նաև բազմակողմ հարթակներում, միջազգային տարբեր հարթակներում, որտեղ Ֆրանսիան և Հայաստանը շարունակաբար միմյանց աջակցություն են ցուցաբերել, այստեղ ևս օրակարգում անելիքներ կան և մենք առաջիկայում կտեսնենք այդ գործուն դրսևորումները ևս։ Շնորհակալ եմ թակագին բարեկամ այցի համար, այն խոսակցության համար, որը մենք ունեցել ենք և ընդհանրապես մեր ամուր համագործակցության համար։